Մեծարգո վարչապետ, մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, ինձ համար մեծագույն հպարտություն է ներկա գտնվել մեծանուն քաղաքական և պետական գործիչ Արեն Դեմիրճյանի արձանի բացման առարելությամբ։ Արեն Դեմիրճյանը իր ողջ կյանքը նվիրել է Հայաստանին, ծառայել է Հայաստանին, շենացրել է Հայաստանին։ Խորհրդային տարիներին նա սկիզբ է դրել Հայաստանի համակարգային զարգացման։ Նրա կառավարման տարիներին են Հայաստանում կառուցվել Զվարթնոցի և Գյումրու օդանավակայանները, Երևանի մետրոպոլիտենը, Արփա Սևան թունելը, Հրազդանմաշ, Պոզիստոր, Իմպուլս, Մարս և այլ գործարաններ, Մասիս Նուրնուս և Հրազդան Իջևան երկաթուղային մայրուղիները, Գրապալատը և այլը։ Դե արդեն խորհրդային միությունից անկախացումից հետո Արեն Դեմիրճյանը Սպարապետ Վազգեն Սարգսյանի հետ գլխավորեց միասնություն դաշինքը և 1999-ի խորհրդարանական ընտրություններում ամենաշատ ձայները ստանալուց հետո դարձավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Ուղղակի Կարեն Դեմիրճյանը դեռ շատ բան ուներ տալու Հայաստանի արդեն իսկ անկախ Հանրապետությանը նաև այդ պաշտոնը։ Սակայն հոկտեմբերի 27-ի ոչռագործությունը թույլ չտվեց դա անել։ Հոկտեմբերի 27-ի ոչռագործությունը, որքան էլ որ շատերի կողմից ընկալվում է որպես տերրորիստական ճանապարհով իրականացված իշխանազարդում, այն շատ ավելի խորքային կիրախներ ու նպատակներ ուներ։ Ոչռագործներն ու նրանց պատվիրատուները, գլխատելով խորհրդարանը, գլխատեցին Հայաստանում նոր-նոր ձևավորվող իշխանական հակակշիռների մեխանիզմը, որը անչափ կարևոր էր թե ներքին ժողովրդավարության և թե Հայաստանի ինքնիշխանության տեսանկյունից։ Ժողովրդավարություն և ինքնիշխանություն, սպանելով Կարեն Դեմիրճյանին և Վազգեն Սարգսյանին, հենց սա էին փորձում սպանել չարագործները։ Ցանկանալով մեր պետությունը վերածել կոռուպցիայի և ամենաթողության մեջ խրված ու հեշտ կառավարելի մի գործ կետի, որը չպիտի ունենա բարգավաճման և ինքնուրույնության և ոչ մի շանս։ Ու հենց այսօր, հենց այս խորհրդանշական պահին ես ուզում եմ հայտարարել, որ դա նրանց չի հաջողվել ու դա նրանց երբեք չի հաջողվել։ Հայաստանը կա ու լինելու է ժողովրդավար, Հայաստանը կա ու լինելու է ինքնիշխան և լինելու է այդպիսին հավերժ։ Հավերժ փառք Հայաստանի Հանրապետությանը, հավերժ փառք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, հավերժ փառք Հայաստանի ազգային հերոս Կարեն Դեմիրճյանին։